Արդյոք գեղեցիկ կնոջը ավելի հեշտ է կարիերա անել ամերիկյան կինոյում։ Իմ հաջորդ զրուցակցուհուն, ով նաև հաջողակ մոդել է, գեղեցկությունը երբեմն նույնիսկ խանգարել է։ Նաիրա Զաքարյան, Նյու Յորքում ստեղծագործող մոդել, թատրոնի ու կինոյի դերասանուհի։ Նայրա, հարցազրույցը ես միշտ սկսում եմ զրուցակցիս արմատները պարզելուց։ Գիտեմ, որ ծնվել եք Վրաստանում, Ախալքալաքիում։ Իսկ որտեղից են ձեր նախնիները։ Ընտանիքս Ջավախքից է։ Այնտեղ են ծնվել պապս ու տատս։ Իսկ նրանց ծնողները 19-րդ դարի վերջին այնտեղ են եկել Էրզրումից։ Ուրեմն մենք ձեզ հետ համերկրացի ենք, նույն ճանապարհով նաև պապիս ընտանիքն է անցել։ Այո, այդ ճանապարհով հայերից շատերն են անցել։ Ընտանիքում ինչ-որ ավանդական մասնագիտություն եղել է։ Ոչ, դերասան ընտանիքում չի եղել, եթե դուք դա նկատի ունեք։ Հայրս պրոֆեսիոնալ մարզիկ է եղել, մայրս տնային տնտեսուհի։ Քանի տարեկան էիք, երբ լքեցիք հայրենիքը։ Ես շատ փոքր էի, երբ ընտանիքով գնացինք Ռուսաստան ապրելու։ Այդտեղից արդեն ես ինքս տեղափոխվեցի Միացյալ Նահանգներ։ Արդեն 27 տարի է, ինչ Ամերիկայում եմ ապրում։ Անգլերենը իմ առաջին լեզուն է։ Ստեղծագործական տաղանդները դրսևորվեցին դեռ Մոսկվայում ապրելու տարիներին, թե արդեն Ամերիկայում։ Միշտ եմ ստեղծագործել։ Երևի անխուսափելի էր այն, որ պետք է մի օր դառնայի արտիստ։ Իսկ ինչպես սկսվեց մոդելի ձեր կարիերան։ Ինձ թվում է, ոչ թե ես եմ ընտրել մոդելի մասնագիտությունը, այլ մասնագիտությունն ընտրել ինձ։ Ես իրավաբանական կրթություն եմ ստացել, քրեական իրավունք եմ սովորել համալսարանում, պատրաստվում էի դատախազ դառնալ, մասնագիտությամբ աշխատելու հնարավորություն չունեցա։ Սկզբից աշխատում էի Բոստոնում մի մեծ ֆինանսական ընկերությունում, պատահաբար հայտնվեցի մոդելեր Սեմուել Վարդանի ուշադրության կենտրոնում։ Դուք նրան լավ եք ճանաչում, նրա մասին հաղորդում եք նկարահանել։ Ինչպես ծանոթացաք Սեմուելի հետ։ Բոստոնում ես գործի բերումով ծանոթացել էի ազգությամբ հայ մի ֆինանսիստի հետ։ Նա հարցրեց, ճանաչում եմ արդյոք Կանադայից Ամերիկա տեղափոխված ֆեշըն դիզայներ Սեմ Վարդանին ու արդյոք չեմ ուզենա նրա հետ աշխատել որպես մոդել։ Ես այդ ժամանակ ֆինանսների բնագավառում ինձ շատ լավ էի զգում և մոդելի կարիերայի մասին չէի մտածում, թեև անկեղծ ասած միշտ եղել եմ արտիստիկ։ Բացի այդ, սիրում էի լուսանկարվել, զգեստների դիզայն էի մշակում և ինքս կարում էի, բայց չէի մտածում, որ կարող եմ երբևէ պրոֆեսիոնալ մոդել դառնալ։ Ամեն ինչ փոխվեց, երբ Սեմյուել Վարդանի հետ ծանոթացա։ Նա ինձ տեսավ ու անմիջապես պնդեց, որ պարտադիր պետք է դառնամ իր մոդելը։ Համաձայնեցի, սկսեցի աշխատել նրա նորաձևության տանը։ Որպես մանեկենուհի։ Այո, որպես մանեկենուհի մոդել, ու նրա թեթև ձեռքով մոդելի կարիերաս այնքան արագ զարգացավ, որ ես նույնիսկ չհասցրեցի նկատել, թե ինչպես հաստատվեցի պոդիումում։ Ես դարձա շատ ու շատ պահանջված որպես մոդել։ Սեմուելը մինչ օրս համարում է, որ դուք նրա լավագույն մոդելն եք։ Այո, Սեմուել Վարդանն ասում է, որ ես նրա բրենդի դեմքն եմ։ Ահա այսպես սկսվեց մոդելի իմ կարիերան։ Սկսելով մոդելի կարիերան Բոստոնյան Սեմուել Վարդան նորաձևության տանը, Նայիրա Զաքարյանը շուտով շատ պահանջված դարձավ որպես մանեկենուհի։ Նրան բազմիցս հրավիրել են հեղինակավոր բրենդների զգեստներ ներկայացնելու տարբեր ֆեշըն ցուցադրությունների, այդ թվում Նյու Յորքի նորաձևության շաբաթվա միջոցառումների։ Այժմ Նայիրան համագործակցում է ԱՄՆ Արևելյան ափի ամենահայտնի մոդելային գործակալությունների հետ։ Նա հաջողակ է ոչ միայն որպես մանեկենուհի, այլ նաև որպես ֆոտոմոդել։ Գովազդել է ոսկերչական ու պարֆումերային աշխարհահռչակ ապրանքանիշերի արտադրանքը։ Եղել է այդպիսի բրենդների դեմքը, ինչպիսիք են Աբրահամ Մարտինեզը, Ռոբերտո Անդրադեն, Ջոն Մեդերիոսը։ Մեր հայրենակցուհու լուսանկարները զարդարել են Vogue Italy, Win Magazine, Luxury International, Style Up ամսագրերի շապիկներն ու էջերը։ Նայիրա Զաքարյանը մասնակցել է մի շարք գեղեցկության մրցույթների։ 2014-ին Miss Europa Globe մրցույթում 3-րդ տեղն է զբաղեցրել։ Հաջորդ տարի հրավիրվել էր Miss ԱՄՆ Globe մրցույթին որպես ժյուրիի անդամ։ We'll be right back.
el vor norațevության tăneri հետ եք աշխատել որպես մանեկենուհի? Շատ շատերի հետ եմ աշխատել։ Ինձ սկսեցին հրավիրել Նյու Յորքի նորաձևության շաբաթվա ցուցադրություններին։ Այդ ցուցադրություններին մասնակցում են աշխարհի լավագույն դիզայներները։ Եվ այնտեղ ներկայացրել եմ լատինաամերիկացի և եվրոպացի անվանի դիզայներների զգեստները։ Ու նաև հայ դիզայներների հետ եմ համագործակցել։ Գևորգ Շադոյանի զգեստն եմ ցուցադրել։ Մանեկենուհի արվեստին սովորել եք, չէ՞ որ դա սպեցիֆիկ աշխատանք է, որը անփորձ մարդու բան չէ։ Այստեղ ևս պետք է ամեն ինչ գրագետ ձևով մատուցվի։ Ոչ, չեմ սովորել, բայց ինձ ի սկզբանե հաջողվել է բնական լինել պոդիումի վրա։ Ես ինձ վստահ եմ զգում սկես ցուցադրելիս։ Իսկ ինչ տեսակի հագուստ է ձեզ ավելի հաճելի ներկայացնել՝ երեկոյան զգեստ, բիզնես կոստյում, լողազգեստ։ Ամեն ինչ, ես ինձ վստահ եմ զգում ու հաճույքով եմ ցուցադրում ցանկացած տեսակի զգեստ, անկախ դրանից, թե ինչքանով է այն բաց ու համարձակ։ Դուք նաև հայտնի բրենդների գովազդում եք նկարահանվել։ Այո, դա եղել են ոսկերչական զարդերի հայտնի բրենդներ, նաև ոծանելիքի գովազդում եմ նկարահանվել բազմիցս։ Մոդելի իմ կարիերայում ես ինձ չեմ սահմանափակում միայն հագուստի ցուցադրությամբ։ Եթե դեմքս կամ մարմինս կարող է գեղեցիկ թվալ, պատրաստ եմ օգտագործել այդ գեղեցկությունը։ Այ հետաքրքիր է, ինչպես էր ձեր հայրը վերաբերվում դրան, որ դուք նկարահանվում էիք շատ բաց ներքնազգեստով։ Այո, ես Նյու Յորքի նորաձևության շաբաթվա ցուցադրություններում ներքնազգեստ եմ ներկայացրել։ Ծնողներս դրա մասին գիտեին, նրանք ինձ միշտ հավատացել և աջակցել են իմ բոլոր նախաձեռնություններում։ Նրանք ողջունում են մոդելային կարիերայում իմ հաջողությունները, ուրախանում դրա համար։ Հայրս ինձ վստահում է, նա գիտի, որ ես բարոյական արժեքներ ունեմ և ինձ թույլ չեմ տա որոշակի եզրեր հատել։ Ներքնազգեստ ցուցադրելու մեջ չկա ոչ մի վատ բան։ Ձեր կարիերայի հաջորդ հանգրվանը դարձավ թատրոնը։ Ինչպես հայտնվեցիք թատրոնում։ Բոստոնում կա ռուսական թատրոն, որը կոչվում է Արլեկին։ Ես այնտեղ եկա փորձի։ Պարզապես որոշել էի ինձ փորձել դերասանի դերում։ Միշտ եմ դրա մասին երազել։ Մանեկենուհի լինելը ինձ համար բավական չէր։ Միշտ եմ զգացել, որ կարող եմ արտիստ լինել։ Թողնելով իրավաբանի բարձր վարձատրվող աշխատանքը ֆինանսական խոշոր ընկերությունում, Նաիրա Զաքարյանը արդեն բավական հասուն տարիքում համարձակվել դերասանուհու կարիերա սկսել։ Սկսել էր Arlequin Players Theater Բոստոնյան թատրոնում, այնուհետ մեկնել էր Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայի Գեղարվեստական Ակադեմիական թատրոնի ստուդիայում դերասանական վարպետություն սովորելու։ Վերադառնալով Ամերիկա ու հաստատվելով Նյու Յորքում, արտիստական վարպետության դասեր էր առնում հայտնի ռեժիսոր ու պրոդյուսեր Թերի Շրաբերի դպրոց ստուդիայում։ Հիմա Նաիրա Զաքարյանը աշխատում է Մանհեթենում գործող Russian Art Theater թատրոնի թատերախմբում։ Խաղացել է Մարկեսի, Մոլիերի, Կուպրինի ու այլ դասականների ստեղծագործություններով բեմադրված ներկայացումներով։ Թատրոնն ու կինոն ինձ միշտ գրավել են։ Դեռ դպրոցում թատերական խմբակում էի խաղում։ Ինքս էի զգեստավորում դերասաններին։ Բոստոնի ռուսական թատրոնում երկար չմնացի։ Բոստոնը ինձ արդեն փոքր էր թվում։ Զգում էի, որ պատրաստ եմ ավելի լուրջ քայլերի, բայց կրթության պակաս ունեի։ Եվ այդ ժամանակ առաջացավ հրաշալի առիթ Մոսկվայի Գեղարվեստական Ակադեմիական թատրոնի հռչակավոր Մխատի դերասանական ստուդիայում վերապատրաստվելու, ու ես վերադարձա Մոսկվա սովորելու։ Այ դա արդեն լուրջ կրթություն է։ Այո, հայտնի ռեժիսոր Դմիտրի Բրուսնիկինն էր իմ ուսուցիչը։ Նրանից շատ բան եմ սովորել։ Իսկ Մխատի բեմում խաղալու առիթ ունեցա՞ք։ Ինձ փորձում էին չեղվի 3 քույրեր ներկայացման համար։ Մաշայի դերն էի կատարում։ Գուցե եւ ստացվեր, բայց ես շատ էի ուզում տուն վերադառնալ։ Իմ տունը ամերիկան է։ Խաթը ինձ համար հրաշալի մի դպրոց էր։ Երջանիկ եմ, որ կարողացել եմ հարստանալ արվեստի այդ տաճարում։ Մնալ Մոսկվայում ու կարիերա զարգացնել այնտեղ, դա հենց այն է, ինչի մասին երազում են դերասաններից շատ շատերը, բայց ես չէի կարող ինձ ստիպել մնալ Մոսկվայում։ Վերադարձա Միացյալ Նահանգներ ու շարունակեցի սովորել արտիստի արվեստը արդեն ամերիկացի վարպետների մոտ։ Նյու Յորքում սկսեցի սովորել արտիստական մի ստուդիայում, որի տնօրենը հիմա Ալ Պաչինոն է։ Այնտեղով են ժամանակին անցել Ռոբերտ Դե Նիրոն և Մերլին Մոնրոն։ Դրանից հետո սկսեցի ինձ շատ ավելի համարձակ զգալ, արդեն նաև Նյու Յորքյան թատրոնների բեմերում։ Որ Նյու Յորքյան թատրոններում եք խաղացել։ Հիմա ես Նյու Յորքում աշխատում եմ մի թատրոնում, որը կոչվում է Ռուսական արվեստի Մանհեթենի թատրոն։
Այն կոչվում է ռուսական, բայց իրականում այնտեղ գրեթե ոչ մի ռուսական բան չկա։ Ես թատերախմբի միակ անդամն եմ, ով ռուսերեն խոսել գիտի։ Պարզապես թատրոնը հավատարիմ է ռուսական թատերական դպրոցի ավանդույթներին, եւ այդ թատրոնում տարբեր բեմադրություններում եմ ներկայացել։ Ես այդ թատրոնում վերջապես զգացի, որ կայացել եմ որպես դերասան։ Նայրա Նյու Յորքում ու ընդհանրապես նահանգներում թատրոն ասելով սովորաբար փոքրինչ այլ բան են պատկերացնում, քան մենք եվրոպացիներս։ Ամերիկացիները մյուզիկլներին ու զվարճալի շոուներին են թատրոն ասում։ Չեխովյան ավանդական թատրոնը Ամերիկայում պահանջված է։ Պահանջված է։ Նյու Յորքը հայտնի է իր բրոդվեյյան շոուներով, որոնք իսկապես թատրոն են անվանում։ Բայց Նյու Յորքում կան նաև ավանդական թատրոններ, ուր ոչ թե թեթև մյուզիկլներ են բեմադրում, այլ դասական ստեղծագործություններ։ Մյուզիկլներում ես չեմ խաղում, քանի որ ցավոք չեմ երգում։ Ինձ ավելի հարազատ է դասական թատրոնը։ Ինչպես կինոյում հայտնվեցիք։ Ես պարզապես կինոփորձերի էի գնում, քաստինգների, ինձ հրավիրում էին, շատ տեղեր եմ դիմել ու շատ տեղեր են ինձ վերցրել։ Գործակալները ինձ արդեն ճանաչում էին թատրոնից ու դա ինձ օգնեց։ Նաիրա Զաքարյանը նկարահանվել է 7 խաղարկային ֆիլմերում։ Նրա աշխատանքների թվում են դերեր այդպիսի ֆիլմերում, ինչպիսիք են «Անցքը» գանգստերային թրիլլերը, «Լռությունը» կինոնովելա, «S14 շրջանը» մարտաֆիլմը, «Թաքնվածները» կարճամետրաժը։ 2018-ին մեր հայրենակցուհին ներկայացավ Ջիվան Ավետիսյանի նկարահանած «Դրախտի դարպասները» հայ-իտալական ֆիլմում։ Արցախյան պատերազմի նվիրված այդ դրաման Ոսկե գլոբուս մրցանակեր նոմինացվել։ Նաիրա Զաքարյանը Actress Universe միջազգային դերասանական մրցանակի արժանացել։ Մրցույթում նա երկրորդ տեղն է զբաղեցրել հայտնի պրոդյուսեր Մայքլ Մեսսեի «Անթերին» կարճամետրաժում երկրորդ պլանի դերի փայլուն կատարման համար։ It's been 6 months since Halloween. You've missed Thanksgiving, you've missed Christmas, you've missed It's all right. Դե թատրոնի ու կինոյի դերասանի գործը այնուամենայնիվ տարբերվում է։ Ու это разные вещи. Это можно даже Իսկապես դա տարբեր գործեր են։ Նույնիսկ կարելի է ասել, որ տարբեր մասնագիտություններ են, բայց միևնույն է, կինոն ու թատրոնը դա նույն աշխարհն է, որ մարդիկ ճանաչում են միմյանց։ Այդ աշխարհը մեծ չէ, շատ շուտով նկատում ես, որ այդ աշխարհում գրեթե բոլորին ճանաչում ես։ Բայց այդ աշխարհում բոլորովին հեշտ չէ արևի տակ տեղ զբաղեցնել։ Мне кажется, что-то делать очень Ցանկացած բնակավարում հեշտ չէ արևի տակ տեղ զբաղեցնել, երբ շուրջդ պրոֆեսիոնալներ են։ Դու պետք է կարողանաս ապացուցել, որ չես զիջում իրենց քո պրոֆեսիոնալ մակարդակով։ Նույնը ֆինանսների ոլորտում էր։ Մրցակցությունը շատ մեծ է, կինոյում այն էլ ավելի մեծ է։ Այստեղ մի կարևոր առավելություն ունեք։ Դա կանացի գեղեցկությունն է։ Կարծում եմ, գեղեցիկ կնոջը ավելի հեշտ է կարիերա անել կինոյում։ Նայես թե ինչ նկատի ունեք դա ասելով։ Միշտ չէ, որ գեղեցկությունը դերասանուհուն օգնում է, երբեմն հակառակը։ Ձեզ խանգարել է։ Ես կարողանում եմ ինձ ճիշտ ձևով պահել։ Ես վստահ եմ։ Գիտեմ մարժանիքները, գնահատում եմ արտաքինս։ Ու ամենակարևորը, գիտեմ, թե երբ պետք է ասել ոչ։ Я знаю, когда сказать нет։ Արդյոք եղել է։ Այո, իհարկե։ Դե ռեժիսորները սովորաբար տղամարդիկ են ու ոչ բոլորն են պարկեշտ։ Ոչ բոլորն են պարկեշտ։ Եվ ռեժիսորները, եւ պրոդյուսերները տարբեր տեսակի առաջարկներ են հնչել։ Որ ժանրի ֆիլմերում եք գերադասում նկարահանվել։ Это в основном независимо. Հիմնականում անկախ ստուդիաների ֆիլմերում եմ նկարահանվում։ Վերջին տարում չեմ նկարահանվում, քանի որ տարված եմ թատերական ներկայացումներով։ Թատրոնի հանդիսատեսի հետ կապը կախարդական մի բան է։ Գիտայում դա չկա, բայց միևնույն է, կինոն էլ եմ շատ սիրում։ Տարբեր ժանրերի ֆիլմերում եմ նկարահանվել։ Չզարմանաք, բայց վերջերս շատ եմ ձգտում կինոկատագերգություններում նկարահանվել։ Կատագերգական դերերի համար մի քանի քաստինգի եմ գնացել։ Առայժմ ռեժիսորները ինձ չեն պատկերացնում կատագերգական դերերում, բայց իզուր իմ մեջ դրամատիկ դերասանուհի են տեսնում, բայց ես արդեն պատրաստ եմ փոխել այդ ամպլուան։ Ամերիկայում կինոն հիմնականում Հոլիվուդում է նկարահանվում, բայց դուք Նյու Յորքյան ստուդիաների հետ եք աշխատում։ Առավելություն կունենայիք, եթե Կալիֆոռնիայի հարավում ապրեիք։
Ոչ չէի ունենա։ Ապրելով Նյու Յորքում ես կարող եմ ոչ միայն կինոյում նկարահանվել, այլ նաև լավ թատրոններում խաղալ։ Լոս Անջելեսում շատ չեն լավ թատրոնները։ Հոլիվուդյան կինոն զուտ կոմերցիոն է։ Նյու Յորքյան ստուդիաներում կինոին այլ կերպ են մոտենում։ Ինձ դա ավելի հարազատ է։ Ես չեմ զղջում, որ Նյու Յորքում եմ հաստատվել։ Անհրաժեշտության դեպքում միշտ էլ կկարողանամ մեկնել Լոս Անջելես նկարահանվելու, եթե հետաքրքիր առաջարկ լինի։ Հիմա կարևոր չէ, որտեղ ես ապրում։ Ես կարող եմ նույնիսկ Հայաստանում ապրել և Հոլիվուդում նկարահանվել։ Խոստացեք, որ կմտածեք դա իրականություն դարձնելու մասին։ Գիտեք, ես Հայաստանի հետ կապված մեծ պլաններ ունեմ, ոչինչ չեմ բացառում։ Ձեզնից բացի Ամերիկայի կինոաշխարհում հաջողությունների հասած ուրիշ հայեր շատ կան, դերասաններ, պրոդյուսերներ, ռեժիսորներ։ Այո, կան ու շատ են։ Մենք արժանի տեղ ենք զբաղեցնում։ Հոլիվուդում ստեղծագործող հայ կինոգործիչներից շատերն են հաջողության հասել։ Նրանց թվում է Սթիվեն Զեյլյանը, նա համարվում է ամերիկացի մեծագույն սցենարիստներից մեկը։ Զեյլյանի սցենարներով նկարահանվել են աշխարհը հռչակ այդպիսի ֆիլմեր, ինչպիսիք են Շինդլերի ցուցակը, Նյու Յորքի Վանդաները, Հանիբալը, Թարգմանչուհին։ 1994 թվականին նա Օսկար ու Ոսկե Գլոբուս մրցանակների էր արժանացել։ 2001 թվականին մեկնարկեց նրա պրոդյուսերական կարիերան, որը նույնչափ հաջողակ է։ Փայլուն պրոդյուսերական կարիերա է անում նաև Արթուր Սարգսյանը։ Նա արտադրել է 20 կինոնկար, այդ թվում Պիկ ժամը, Ինչպես թալանել բանկը, Հետախուզվում է կենդանի կամ մեռած, հայտնի կինոբլոկբասթերները։ Աշխատել է այդպիսի աստղերի հետ, ինչպիսիք են Ջեքի Չանը, Սանդրո Բալակը, Բրյուս Ուիլիսը, Քրիս Թաքերը։ Նրա ամենահաջողակ ֆիլմից ստացած եկամուտը գրեթե $500 միլիարդ է հասել։ Կինոպրոդյուսեր Գրեյգ Դարյանը հոլիվուդյան Դարյան Մենեջմենթ Գրուպ կորպորացիայի սեփականատերն է ու նախագահը, Տրիկոլոր Ինտերտեյնմենթ ընկերության համահիմնադիրը ու գործադիր տնօրենը։ Եղել է հանրահայտ Ինդիանա Ջոնս, Աստեղային պատերազմներ, Սարդ Մարթը, Քինգ Կոնգը, Կարիբյան ծովահենները, Գլադիատորը ֆիլմերի համապրոդյուսերը։ Ռոզ Բաղդասարյան կրտսերը այժմ իր հոր Ռոզ Բաղդասարյան ավակի հիմնադրած Բաղդասարյան Ֆիլմ Production ընկերությունն է ղեկավարում։ Նա կինոպրոդյուսեր է, նաև սցենարիստ, դերասան, հնչյունավորող ու երգիչ։ Էլվինը և Սկյուռիկները հանրահայտ մուլտիպլիկացիոն սերիալի համահեղինակն է, համանուն կինովարկածի պրոդյուսերը։ Ֆիլմ արտադրող պրոդյուսեր ու ռեժիսոր Ռոբերտ Փափազյանը ժամանակին ղեկավարել է հոլիվուդյան հայտնի Sunset Glover Studios կինոընկերությունը։ Նրա մասնակցությամբ նկարած 100 ֆիլմերից շատերը հեղինակավոր մրցանակների են արժանացել։ 1988 թվականին Փափազյանը Emmy մրցանակ էր ստացել։ 1990-ին NBC-ն նրան տարվա ամենահաջողակ պրոդյուսեր էր ճանաչել։ Ալեքս Եմենիջյանը, Մետրո Գոլդվին Մայեր, լեգենդար կինոընկերության գլխավոր տնօրենն է եղել։ 11 տարի շարունակ վնասով աշխատելուց հետո 2001-ին MGM-ը նրա շնորհիվ կրկին շահութաբեր դարձավ։ Եմենիջյանի ղեկավարությամբ Մետրո Գոլդվին Մայերը նկարահանել էր ֆիլմեր, որոնք դրամարկղային հավաքների ռեկորդներ էին սահմանել։ Հաջող կարիերա են անում Հոլիվուդում նաև ազգությամբ հայ դերասանները՝ Քեն Խաչիկյան, Մարկո Խան, Անջելա Սարաֆյան, Էրիկ Բոգոսյան։ Նայրա, դուք նաև հայկական ֆիլմում եք նկարահանվել։ Ջիվան Ավետիսյանը ձեզ իր դերն է առաջարկել Արցախյան թեմայով արված իր «Դրախտի դարպասները» ֆիլմում։ Ինչի էր որոշել, որ դուք եք համապատասխանում այդ դերին։ Կարող եմ մեջբերել Ջիվանին, նա ասում է, որ երբ ինձ տեսավ, անմիջապես զգաց, որ հենց ես պետք է մարմնավորեմ այդ կերպարին։ Այդպես լինում է, ռեժիսորները զգում են, ես կարող եմ միայն համաձայնել, որ իսկապես սազում էի այդ դերին։ Ջիվանի ֆիլմերը շատ հայրենասիրական են, դրանք ծառայում են հայերիս համար կարևոր նարատիվները տեղ հասցնելու գործին։ Ձեզ համար կարևոր էր ծառայել այդ նարատիվներին։ Այո, ինձ համար դա շատ կարևոր է։ Ես շատ բարձր եմ գնահատում այն, որ հայ ռեժիսորը իր արվեստով ցանկանում է միաժամանակ երկու խնդիր լուծել։ Մի կողմից որակյալ կինո նկարահանել, մյուս կողմից կռիվ տալ սեփական ազգի ճշմարտությունը տարածելու համար։ Երջանիկ եմ, որ այդ գործի մասն եմ կազմել։ Նկարահանումները, ինչպես գիտեք, Արցախում էին արվում, ու դա նաև իմ առաջին այցն էր Հայաստան։
Բարեբախտաբար վերջինը չդարձավ։ Հիմա արդեն ես Հայաստանում հաճախ եմ լինում։ Տպավորություն ունեմ, որ Հայաստանը տունս է դարձել։ Վերջին անգամ Հայաստան էի եկել Ոսկե Ծիրան փառատոնին մասնակցելու։ Իսկ ունեք Հայաստանի հետ կապված ստեղծագործական պլաններ։ Բախտ ունեցա Հայաստանում հետաքրքիր մարդկանց հետ ծանոթանալու։ Հուսով եմ նրանց հետ համագործակցելու հնարավորություն կունենամ։ Միքայել Պողոսյանի հետ ծանոթացա։ Հիացած եմ նրա մասնակցությամբ բեմադրված խաթաբալադա ներկայացումով։ YouTube-ում էի այն դիտել։ Դուք հասկանում էիք լեզուն։ Հայերեն խոսում եք, այսինքն։ Շատ լավ եմ ես հայերեն խոսում, բայց թե անգլերեն ու ռուսերեն ինձ Ավելի հեշտ է, ավելի հարմար է։ Հա, ավելի հարմար է, շատ շնորհակալություն։ Վստահ եմ, հաջորդ մեր հարցազրույցը արդեն մայրենի լեզվով կլինի։ Կարելի փորձել։ Ասացիք, որ չեք բացառում նաև Հայաստանում հաստատվելու տարբերակը, ապրել Հայաստանում, աշխատել Ամերիկայում, դա իրատեսական է։ Ես չտեսնում, որ всё реально։ Ամեն ինչ է իրատեսական։ Այսօր ես այդպիսի քայլ կատարելուն իհարկե դեռ պատրաստ չեմ, բայց ուրախ եմ, որ Հայաստանի հետ ինձ կապող կամուրջը ամրապնդվում է։ Հայաստանում իսկապես մեծ պլաններ ունեմ եւ ոչ միայն ստեղծագործական։ Երազանք ունեմ ունենալ Հայաստանում գինեգործական փոքրիկ արտադրություն։ Հայկական գինին ու կոնյակը շատ եմ սիրում։ Դե ուրեմն ինձ մնում է հաջողություն մաղթել ձեզ ինչպես ստեղծագործական, այդպես էլ ինչու՞ չէ կոմերցիոն պլաններում։ Քանի որ ինչպես ասացիք, որակյալ հայկական կոնյակի սիրահար եք, վստահ եմ կգնահատեք իմ այս նվերը։ Աշխարհի հայերը կոչվող այս կոնյակը Օհանյան ընկերությունը արտադրել է հատուկ մեր հաղորդաշարի հերոսների պատվին։ Արտադրված 100 օրինակից այս մեկը 71-րդն է։ Հաջորդ հաջող պրեմիերան այս կոնյակով նշեք։